Հարցս ուղղված է վարչապետին։ Հարցս ուղղված է վարչապետին։ Եվ մի անգամից ուզում եմ նշել, որ հարցի հեղինակը ես չեմ։ Այն տվել են և տալիս են շատ մեծ թվով մարդիկ, քաղաքացիներ, զինվորականներ, հատկապես պատերազմական տարբեր գործողություններից տուժած մարդիկ, բանակի հետ կապված մարդիկ, վստահ եմ գիտեք, հիմա կհնչեցնեմ, համացանցում և լրատվամիջոցներով շատ շրջանառվող հարց է, ինձ ասում են, դու տարբեր ժամանակներում տվել ես սուր հարցեր բոլոր իշխանություններին, հիմա այս հարցը սուր է, կարծում եմ ճիշտ կլինի, որ բարձրացնես նաև այս իշխանությունների առջև, և դա վերաբերում է այն հայտարարությանը, որը վարչապետը հնչեցրեց ժամանակին նոր հայտնաբերված, բացահայտված 50-քանի հազար աշխատատեղերի առնչությամբ։ Այսօր այստեղ պետեկամուտների կոմիտեի ղեկավարը նույնիսկ նշեց, որ արդեն 63,000 աշխատատեղի մասին է խոսքը։ Քանի որ ես ներկայացնում եմ զինծառայողների սոցիալական ապահովության, այսինքն այսպես կոչված 1000 դրամերի հիմնադրամը, առավել շատ այդ հարցը ինձ են տալիս։ Տալիս են նաև խորհրդի անդամներ, տալիս են գործընկերներ։ Ինչու այդ բացահայտված յուրաքանչյուր աշխատատեղի համաչափ հազարական դրամ, այսինքն 50-քանի միլիոն, հետևաբար նաև 60-քանի 63 միլիոն հիմա յուրաքանչյուր ամիս չի փոխանցվում այդ հիմնադրամի։ Որտեղ են այդ գումարները, իսկ իմ ձեռքում է աղյուսակը, որը փաստում է, պաշտոնական աղյուսակը, որը փաստում է այդ գումարների բացակայությունը, և ինչ է դրա հետ տեղի ունեցել, ինձ ասում են խափեց վարչապետը, սուտ են ասում, ես ասում եմ, որ ոչ, վարչապետը ոչի կարող սուտ ասել, երևի այդտեղ ինչ-որ մի բան այն չէ, ցավոք սրտի, մենք հիմա չունենք ազգային ժողովում պատգամավոր Փաշինյան, որը մի սուր հարց, որ բաց թողեինք ինքը անպայման կբարձրացներ, և ձեր պարոն Փաշինյան բարի ավանդույթը որոշել եմ շարունակել ձեր բացակայությամբ, այստեղ խնդրում եմ այս հարցի պարզաբանումը եկեք փորձենք տալ։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ պարոն Ուրիխանյան հարցի համար, որտեղ առիթ է փնտրում այդ տեղեկատվությունը տալու, ուրեմն հրապարակում եմ կոնկրետ թվաբանություն։ 2019 թվականի հունվար-հունիս ամիսներին զինծառայողների ապահովագրության հիմնադրամին իրականացրած պարտադիր վճարումները 2018 թվականի հունվար-հունիսի ցուցանիշը գերազանցել են 347.8 միլիոն դրամով կամ 9.6%-ով։ Աճը վարձու աշխատողների թվականակի ավելացման արդյունք է, և սա պաշտոնապես արձանագրված ցուցանիշ է, և ուզում եմ արձանագրել նաև հետևյալը, որ 2019 թվականի հունվար-հունիս ամիսներին պաշտոնապես գրանցված գործազուրկների միջին ամսական թվականակը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ նվազել է 6.4%-ով։ Ուզում եմ նաև տեղեկացնել ձեզ, որ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունում գրանցված աշխատողների թիվը գերազանցել է 600,000-ը, և վերջին տվյալի համաձայն, ուրեմն այդ թիվը ոնց որ թե հուլիսի 31-ի տվյալով հասնում է մոտավորապես 604,000-ի։ Նախորդ տարվա մայիսից ի վեր պաշտոնապես գրանցված աշխատողների թիվը ավելացել է 63,000-ով։ Ուզում եմ դինամիկան հստակ հիշեցնել։ 2018 թվականի սեպտեմբերին, 2018 թվականի մայիսի համեմատ այդ աճը մոտավորապես 32,000 աշխատող էր, 2019 թվականի փետրվարին, 2018 թվականի մարտի համեմատ այդ աճը 53,000 աշխատող էր, և 2019 թվականի հուլիսին, 2018 թվականի մայիսի համեմատ այդ աճը 63,000 էր։ Սրանք այն տվյալներն են, որոնք գործատունները իրենք ներկայացնում են հարկային պետական եկամուտների կոմիտեին։ Եվ այս տվյալները
կարծում եմ, որ ընդհանրապես որևէ կասկածի ենթակա չեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն արձագանքի համար երրորդ բարձրախոսը միացրեք։ Աշխատատեղերի մասով, այո, բայց հենց դա էլ հարցնում եմ։ Հիմա տեսեք, 6 ամսվա կտրվածքով հունվար վճարողների քանակ 433962 համապատասխան, ուրեմն հազարականով միլիոններ, հետո 485, հետո 501, հետո էլի 501, մայիս ամիս 409,409 ստորակետ, 575 ստորակետ 30 թիվը, սա ինչ տվյալ է, ընդ որում ձեզ ասեմ, որ վերջին նիստը, որը պիտի տեղի ունենար ամռան ժամանակահատվածում հիմնադրամի, չկայացավ, այսինքն այն կայացավ ոչ թե հեռավար, այլ հեռակա։ Ես փորձեցի բողոքարկել, բայց այդուհանդերձ էլեկտրոնային փոստով ուղարկեցին հարցեր, ստացան պատասխանները, այդպիսի նիստ չպիտի լիներ։ Ի դեպ, ձեզ մոտ կես տարի առաջ պաշտոնապես գրություն էի գրել առաջարկով այդ հարցի շուրջ, հիմնադրամի գործունեության հարցի շուրջ քննարկում կազմակերպելու, բայց Նոր Հայաստանի պայմաններում 6 ամիս է պատգամավորը չի կարողանում օգտվել ԱԺԿ-ի 98 հոդվածից։ Այսինքն փոխանցումների թիվը չի բռնում աշխատողների թիվը։ Ես խնդրում եմ չնեղանաք, բայց դուք թվերը կարդում եք ինձ, ասում եք սրանք ինչ թվեր են, ինչ իմանամ, ինչ թվեր են։ Դուք եք կարդում, ես իմ այն թվերը, որոնց համար պետական մարմինները պատասխանատու են, ես այդ թվերը կարդում եմ, ասի, որ առաջին 6 ամիսներին 347 միլիոն դրամի վճարում ավել է կատարվել։ Եվ նախկինում էլ, եթե չեմ հիշում, ես հիմա չեմ հիշի, Լուսավոր Հայաստան խմբակցությունից մեր որ գործընկեր, դուք եք, չէ՞, բարձրացրել, հետագայում ձեր հարցը ստացավ, չէ՞, գրավոր պատասխան։ Նույն հարցը բարձրացվել էր, թե այդքան, որ հայտարարում եք, թե որ աշխատատեղերի թիվը բարձրացել է եւ այլն, ինչի վճարումները չեն բարձրանում։ Այդ վճարումները բոլորը բարձրանում են։ Եվ պարոն Եղիազարյանը դրա վերաբերյալ, իհարկե ես այն ժամանակ պատրաստ չէի միանգամից ամբյոնից այդ հարցին պատասխանել, այնպես հաստացվել, որ այսօր պատրաստ էի, որովհետև պատրաստվում եմ ասուլիսի և դրան ընդառաջ պատրաստում եմ, ինչպես նախորդ ասուլիսի ժամանակ, 100 փաստ Նոր Հայաստանի մասին, և այդ բոլոր տվյալները իմ ձեռքի տակ հիմա այսօր առկա են, և էլի ուզում եմ արձանագրել, որ սա շատ լավ ցուցանիշ է, որ մեր պատմության մեջ առաջին անգամ պաշտոնապես գրանցված աշխատողների թիվը Հայաստանի Հանրապետությունում հատել է 600,000-ի սահմանը, սրանից բխող այդ թվում և հարկային հետևանքներով։ Շնորհակալ